Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կա արդյոք Հայաստանի կառավարող նախկին համակարգի միավորում նոր իշխանության դեմ։ Այս հարցադրումը հնչում է հաճախակի, հատկապես երբ ներքին կյանքը թևակողում է զարգացումների բուռն շրջան, ինչպես ներկայում։ Տեղեկատվակ քարոզչական տիրույթում կամա թե ակամա միավորումն առկա է, սակայն միավորման մասին խոսակցությունը թերևս պետք է ենթադրի քաղաքական ծրագրավորման հեռանկար, իսկ այդտեղ առկա է մի քանի կարևոր հանգամանք։ Օրինակ, ինչպես է բաժանվում ապագա իշխանությունը, երբ որևէ ժամկետային հեռանկարում դիտարկում ենք իշխանության տարբերակ։ Մինչդեռ դա չափազանց լուրջ հարց է Հայաստանի նորագույն պատմության մի քանի առանցքային շրջափուլերով թրծված առավել ևս այն խմբերի եւ սուբյեկտների համար, որոնք կազմել են նախկին կառավարող համակարգ։ Ի վերջո նրանք սեփական մաշկի վրա են զգացել իշխանության խնդրի նրբությունը, իսկ այդ նրբությունը զգացած ուժերի համար քաղաքական ծրագրավորման հարցում այդ հանգամանքը դառնում է չափազանց կարևոր բան լրջության համար։ Ահա այդ հանգամանքն իսկ բավական է, որպեսզի բացառվի նախկին համակարգի քաղաքական հեռանկարային միավորումը։ Ներկայում չկա միավորած պայքար իշխանության դեմ, կա միավորված գործողություն իշխանությանը հնարավորինս մեծ քաղաքական եւ հոգեբանական վնաս հասցնելու ուղղությամբ, ինչի նպատակը սակայն ոչ այնքան իշխանափոխությունն է, այլ վնասված իշխանությանը պայմաններ թելադրելը։ Իշխանափոխության թիրախի բացակայությունն իհարկե ցանկության բացակայության վկայություն չէ, այլ ռացիոնալ գնահատում, որ տեսանելի ապագայում իշխանությունը Հայաստանում իրատեսական չէ եւ դրա փորձը կբերի ավելի շուտ քաոսի, ընդ որում անկառավարելի քաոսի, քան նոր իշխանության։ Եվ եթե անգամ կարող են Հայաստանից դուրս լինել որոշակի ուժեր, որոնց համար այդ քաոսը կարող է հարմարավետ լինել, ապա Հայաստանի նախկին կառավարող համակարգի խմբերի համար դա ցանկալի հեռանկար չէ, քանի որ քաոսը նրանց համար արագորեն կվերածվի ռուսական ռուլետկայի։ Ըստ այդմ Հայաստանում պայքարը պարզապես կանոն թելադրելու հեղափոխական հարաբերակցությունը փոխելու համար, որքան հնարավոր է շատ, իշխանության խնդիր դնելու բանաձև նախկին կառավարող համակարգում ձևակերպված չէ, այդ թվում եւ այն պարզ պատճառով, որ այդ համակարգը մոտ չէ անգամ ինքն իր դերակատարների եւ առանցքային ֆիգուրների միջև փոխադարձ կասկածները եւ մեղադրանքները հաղթահարելուն։ Երրորդ ճանապարհ գոյություն չունի։ Գոյություն ունի մեկ հստակ ուղի, այն է պահպանել հեղափոխությունն ու կտրուկ գործողությունների անցնել հանրապետականներից գողոնը վերադարձնելու հարցում։ Այս օրերին բոլոր երկրները պայքարում են կորոնավիրուսի դեմ, Հայաստանը հանրապետականների։ Սա է Հայաստանում իրենից վտանգ ներկայացնող համաճարակը։ Այսօր առավել քան երբևէ պետք է զգոն լինենք եւ սատար կանգնենք մեր կառավարությանն ու վարչապետին, քանի որ ամեն օր նոր դավաճաններ ենք բացահայտում եւ ինչպես ասում են, օձին գլխից է պետք բռնել։ Անհապաղ պետք է ավարտին հասցնել Սերժ Սարգսյանի վառելիքի գողության հարցը, Միքայել Մինասյանի ձերբակալության հարցը, Շարմազանով Աշոտյան, Արփինե Հովանիսյան քաղաքական եռյակին պետք է պատասխանատվության ենթարկել անընդհատ սադրանքներ կազմակերպելու եւ գրառումներով վարչապետին վիրավորելու համար։ Եթե Մանվել Գրիգորյանն արդեն առողջ է, պետք է նրան վերադարձնել կալանավայր եւ ի վերջո պետք է Ռոբերտ Քոչարյանի գործը փակել, դատապարտելով նրան ցմահ ազատազրկման։ Հեղափոխությունը հայ ժողովուրդն է, որ կա, եւ այդ հաղթանակը պատկանում է հայ ժողովրդին, եւ հայ ժողովուրդը գիտակցում է, որ այսօր առավել քան երբևէ պետք է կանգնի իր երկրի վարչապետի թիկունքին, իր ընտրած վարչապետի թիկունքին։ 2 տարի առաջ ստրկությունից ազատված ժողովուրդը ոչ մի դեպքում պատրաստ չի ստրկանալու, իսկ հանրապետականների ու նրանց ներկայացուցիչների սադրանքները միտված են պառակտություն մտցնել ժողովրդի մեջ, ստեղծել քաոսային իրավիճակ, որին կհաջորդի անարխիան։ Իդեպ, այդպես էլ ոչ մի անգամ Էդմոնդ Մարուքյանը չհայտարարեց այն մասին, որ Սերժ Սարգսյանը եւ Միքայել Մինասյանը իրենց միլիարդավոր դոլարները կուտակել են հայ ժողովրդին թալանելու միջոցով։ Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. ինչպես դարեր շարունակ, այնպես էլ այսօր հայ ժողովուրդը ապրում եւ պայքարում է իր ուրույն տեղը պահպանելու աշխարհի քաղաքակիրթ ժողովուրդների շարքում։ Սակայն ի տարբերություն բոլոր ազգերի, հայ ժողովուրդը կրկնակի եւ քառակի անգամ ավելի բարդ փորձության առջև է կանգնած, քան որևիցե այլ ժողովուրդ։ Տեսեք, առաջին պատերազմ, բլոկադա, մոնղոլ թաթարների եւ թուրք սելջուկների դեմ։ Երկրորդ պատերազմ, համավարակի դեմ։ Երրորդ
պայքար 5-րդ Շարասյան դեմ եւ 4-րդը պայքար հայ ժողովրդի միասնականությունը պառակտող ներքին դավաճան տականքի դեմ, որն ավելի վտանգավոր է, քան մյուս 3-ը միասին վերցրած։ Լավ, ինչպես կարելի է թույլ տալ Արմնյուզ, 5-րդ հրապարակ եւ այլ հակապետական, հակաժողովրդական լրատվամիջոցներին իրենց ցինիկ, լկտի, անբարոյական լրագրողներով նույն անդեմ, տգետ, տհաս 66 տականք հաճախորդներով հաշվել եմ, հատուկ կազմված գրաֆիկով 24 ժամ անընդհատ եթերով սաբոտաժի կոչեր հնչեցնել հայ ժողովրդի օրինական իշխանությունների հասցեին, մինչև անգամ պահանջելով գերագույն գլխավոր հրամանատարի հրաժարականը, այն դեպքում, երբ հայտարարված է արտակարգ դրություն։ Այս ամենը համարում եմ հայրենիքի նկատմամբ դավաճանություն, որի համար պահանջում եմ արգելափակել վերը նշված լրատվամիջոցները եւ նրանց ենթարկել խիստ պատասխանատվության։ Վերջում մարդկությանը անհայտ, անդեմ ու տգետ դեմքով սադրիչ Վիտոյին պետք է ձերբակալել։ Միևնույնն է, մեր ձայները 90%-ից ավելին է։ Հայերը վերադարձան եւ ել չեն հեռանալու։ Հայաստանը, Արցախն ու հայությունը տոնում են Շուշիի եւ Արցախյան պատերազմի հաղթանակի հերթական տարեդարձը։ Տոնը ուղեկցվում է անխուսափելի պաթոսով, սակայն վերաբերվում է ծանր եւ թանկ գնով ձեռք բերված հաղթանակի։ Հաղթանակ, որը կերտողները վերադարձրին հայությանը, վերադարձրին համաշխարհային մրցակցության ասպարեզ, հայկական պետականությամբ։ Շուշիի հաղթանակն այդ իմաստով ռազմական օրինակելիությամբ հանդերձ, նաև ռազմաքաղաքական օրինակելիությունն էր, մեր իսկ պարտություններից եւ անհաջողություններից կրած դաս, որ հայկական պետականության պաշտպանությունն ու անվտանգությունն ապահովված է, երբ լիարժեք արտահայտված է դա անելու հենց հայկական կամքը։ Մնացյալ, անշուշտ նույնպես շատ կարևոր, բայց հարակից գործոնները, աշխարհքաղաքական կենտրոնների լոյալություն, երբեմն նաև աջակցություն, գալիս են որպես այդ հաստատակամության արդյունք։ Չկա այդ հաստատակամությունը, չկա ոչինչ։ Ըստ այդմ Շուշին լինելով մեր պարտություններից մեր իսկ սերտած կարևոր դասն ու դրա փառահեղ արդյունքը, նաև դաս է մեր ապագայի համար։ Մենք մեզ վերադարձրել ենք հաղթող ժողովուրդների շարք, վերադարձրել ենք աշխարհքաղաքականություն որպես սուբյեկտ եւ այլևս չենք հեռանալու։ Դրա մեկ այլ ուժգին վկայություն էր նաև ապրիլյան քարորյա պատերազմը։ Իր ամբողջ հարաբերականությամբ, բայց հայկական ինքնիշխանության ռազմաքաղաքական հաղթանակով։ Դա վկայությունն էր, որ անգամ առաջին պատերազմին հաջորդած հաղթանակից հետո պետական կյանքում թույլ տրված ընդհուպ հանցավոր անարդյունավետությունը չի դարձել Շուշիի հաղթանակով վերադարձած հայկական սուբյեկտության չեզոքացման պատճառ։ Թեև այդ ընթացքում ձևավորվել են շատ արտաքին շրջանակներ, որոնք գործել են չեզոքացման ուղղությամբ, այդ թվում ներքին կյանքում ներգործության միջոցով։ Այդ իմաստով ռազմաքաղաքական հաղթանակը դեռ ունի ներքաղաքական շարունակության եւ ամբողջականացման անհրաժեշտություն։ Առաջին հերթին հայաստանյան հասարակական քաղաքական դաշտում արժե համակարգային եւ գաղափարական առանցքի ձևավորման առումով, որը պետք է լինի հայկական ինքնիշխանությունը եւ այդպիսով բացառի արտաքին ներգործության ներքին որևէ ճանապարհ։ Հաղթանակը ժամանակի եւ տարածության մեջ լոկ տոն եւ ոգևորության աղբյուր չէ։ Այն պետական համահայկական խնամք եւ սպասարկում պահանջող իրողություն է, որից կախված է անվտանգության հեռանկարը ժամանակակից փոփոխվող աշխարհում։ Մեծ հաշվով հաղթանակը կերտվել է մի աշխարհակարգում եւ ինչպես ցույց են տալիս ներկայիս աշխարհաքաղաքական իրողությունները, այն պետք է պահել բոլորովին աշխարհակարգի պայմաններում։ Ըստ այդմ այն ունի անընդհատ վերարժևորման, վերագնահատման, ուսումնասիրման եւ համաշխարհային նոր իրողություններին զուգահեռ համարժեքացման անընդհատ խնդիր, մեկ քայլ իսկ հետ չմնալու համար։ Ստեղ մի քանի բաներ պիտի դաունլոդ լիներ, որ սկսեի, այս ընկերությունները մեկը մյուսի պաս են տալիս երևի փոխում են անընդհատ, որ ծախեն սպասարկումները, ինչ որից է, էդի աշխարհիկ ու աշխարհի իր գող իրավիճակն է, այդպես էլ կմնա, մենք գիտենք ով է աշխարհի ղեկավարողը ընդհանրապես, բայց մտահոգվելու բան չունենք, որովհետև ինքը մեր տերը հաղթել է աշխարհին։ Ուրեմն նախարարի երթին ինչպես միշտ փառք անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբո ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Ուրեմն այսօր ուզում եմ մի փոքր մի բան կիսվեմ ձեզ հետ անգիններ, որը վերաբերվում է այն իրականությանը, որ տեղի է ունեցել մեր հայրենիքում։ Ուրեմն հենց դրանով պիտի սկսեմ, որովհետեւ շատ ուշադրության կենտրոնում գտնվեց այդ իրար քաշքշոցը այս կողմեն կողմ։ Եվ լսեցիք վարչապետի ասածը, որ բռնության է ենթարկվել կառավարությունը ինքը անդամներով։
Ուրեմն սրան ասում են psychological warfare, okay, եւ կիբեր եւ հոգեբանական psychological terror։ Ուրեմն researchers, որ նայել են հետազոտողները, հենց ամերիկացիները եկել եւ legislative օրենսդիր մարմիններին ներկայացրել են պահանջ, որ մշակվի բանաձև եւ ռեզոլյուցիա, որ կարողանան պայքարել նման quote-unquote օպերացիաների դեմ։ Ուրեմն օպերացիաներ, որոնք հոգեբանական բնույթ են կրում եւ շատ լավ հասկանալով են իրականացրել այս ամեն ինչը, ես 2 տարուց ավել աստեղից բարձրաձայնում եմ այդ բոլորը։ Ուրեմն այս բոլորի հետ միասին միշտ հայրենիքը մեկուսացված է մնացել, որ կարողանան իրականացնել հենց այդ սև գործը, որը որ դուք տեսաք ազգային ժողովում։ Շատերդ կասեք, ինքը պաշտպանում է ինում, որ կպաշտպաներ, այս կողմից չէ, փաստը եղավ։ Եվ հոգեբանական ու կիբեր գործը գնալով, գիտեք, անմիջական չի, հենց ժամ րոպեների ընթացքում արդյունք չի տա, բայց հաստատ է նրա տված արդյունքները մի քիչ հարատևելուց հետո հստակ արդյունքներ տալիս է, հոգեբանական արդյունքներ են ստանում հասարակությունից, ժողովրդից, եւ այս գործերը միշտ ուրեմն opposition ասում է, ընդդիմադիր կողմը իրականացնում է նման օպերացիաներ, ուրեմն հոգեբանական ազդեցություններն են վախ, ուրախություն, ես իմ մնացածը այսպես ասած բարկություն, բան էս կողմ են կողմ, եւ իրենք չեն իրականացնում միայն Facebook-ով անգիներ, եթե նայեք լրատվամիջոցները ինչի պիտի լրատվամիջոցների կամ նման բաների, այսպես ասած մատուցման պլատֆորմերը, նրանք ովքեր կերակրել են, տարբեր են մեկը մյուսից, TV-ն հեռուստակայանը տարբեր է Facebook-ից, չէ՞։ Իրենք չափում են, իրենք չափանշեր ունեն եւ սկեյլներ, որ դեմոգրաֆիայի սեգմենտացիան հեռուստացույց է դիտում Facebook-ի, Twitter-ի վրայա, թե instant chat էս պլատֆորմերի վրայա, սոցիալ մեդիայի, թե որտեղ այդ բոլորը research անելով նրանք թիրախում են տվյալ կայացած այդ պահին այդ պակետները հասարակության մեջ կամ կառավարության մեջ։